Երեխաներն ավելի հեշտ են ընկալում հեքիաթը, քան մեծահասակների դասի առաքչական քարոզները, որպեսզի հեքիաթն ավելի մոտենա երեխային, այն այսօր մատուցվում է նաև ֆիլմերի տեսքով։ Հեքիաթ ֆիլմ նախագիծը ծնվեց, որովհետև ցանկանում էր, որպեսզի երեխաները ունենան մայրենի լեզվով հեքիաթներ դիտելու DVD տեսասկավառակներով, քանի որ ոչ բոլոր երեխաներն են կարողանում կարդալ գրքում, կամ ոչ բոլոր երեխաների ծնողներն են հասցնում իրենց համար հեքիաթներ կարդալ։ Բայց ի տարբերություն գրքերի, ֆիլմ հեքիաթում ոչ թե բարին հաղթում է չարին, այլ չարը դառնում է բարի։ Եվ ինչպես բոլոր հեքիաթներում, վերջին երկնքից 3 խնձոր ընկավ. Մեկն ասողին, մեկը լսողին, մյուսն էլ բոլոր նրանց, ովքեր հավատում են հեքիաթներին։